յուրահատուկ ճարտարապետություն ունի այս եկեղեցին, տասնյակ բացված գրքեր է հիշեցնում։ Յուրաքանչյուր գիրք ներկայացնում է մեր Սուրբ թարգմանիչներից մեկին՝ Խորենացուն, Մաշտոցին, Նարեկացուն և այսպես 24 մեծագույն թարգմանիչների։ 25-րդ գրքում փորագրված են լինելու այն բոլոր թարգմանիչների անունները, որոնք նշանակալի գրական ժառանգություն ունեն։ Այս պավանում կառուցվող սրբոց թարգմանչած եկեղեցու մասին առայժմ պատկերացում կարող են կազմել այս նկարներից միայն։ Աղոթատունը պատրաստ կլինի 2 տարուց։ Սրբոց թարգմանչած տոնին հոկտեմբերի 12-ին Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տերնավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը եկեղեցու հիմքերի օրհնությունը կատարեց։ Արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը, պաշտոնատար Այլ Անձինք։ Եկեղեցու ճարտարապետը Էրիկ Օհանյանն է, իսկ բարերարները 100-ից ավելի մարդիկ, ովքեր ներգրավված են այբ շարժման մեջ։ Նրանց շնորհիվ ստեղծվել է այս դպրոցը, այժմ կառուցվում է եկեղեցին։ Շուտով այս ավանը կունենա իր մեդիա արվեստների կենտրոնը և մարզական համալիրը։ Այս եկեղեցին խորհրդանշում է մեր ժողովրդի անցած ճանապարհը, հայ դպրության պատմությունը։ Ընդհանրապես չի կարելի կրթությունը հոգևոր արժեքներից տարանջատել։ Այսինքն, ինչպիսի մարդ ենք մենք ուզում ձևավորել, ինչպիսին է նա լինելու իր արժեքային համակարգով, դրանից շատ կախված է մեր կրթության ելքը։ Դրա համար մենք այս ամենը դիտում ենք մեկ ամբողջական համատեքստում և փորձում ենք այբ ավանում վերակենդանացնել այդ մեր անցած պատմական ճանապարհը, այդ ճշմարտությունները բյուրեղացնել մեր ճարտարապետական լուծումներում։ Կառուցվելուց հետո եկեղեցին կնվիրաբերվի Մայրաթոր Սուրբ Էշմիածնին և կգործի ամբողջ համայնքի համար, ինչպես և ցանկացած հայ առաքելական եկեղեցի։ Սրբոց թարգմանչած եկեղեցում կգործի աստվածաբանական գրադարան։ Ավանն իր ամբողջական ու վերջնական տեսքը կունենա մինչև 2020 թվականը։ Նշենք, որ այս պավակ դպրոցում այսօր սովորում է 200, իսկ կրտսերում 50 երեխա։ Մերի Հովսեփյան, Հայկ Խլախյան, եկեղեցական կյանք։